Հաճախ են ինձ հարցնում. «Օլյա, քեզ որտեղից այսքան ուժ և էներգիա, որ դու կարողանում ես մարդկանց փոխել, մարդկանց հետ աշխատել, հասցնել ամեն ինչ և երբեք չես ասում, որ դու չես կարողանում, դու չես հասցնում։ Որտեղից քեզ այդ ուժն ու էներգիան»։ Բացեմ ձեզ մի գաղտնիք, սիրելիներս։ Բոլորը ի վերուստ օժտված են այդ ուժով և էներգիայով, բայց դուք ինքներդ եք սահմանում ձեր սահմանագծերը և դուք ինքներդ եք արգելափակում ձեր մեջ այդ ուժն ու էներգիան։ Ի վերուստ բոլորիս տրված է ուժ և էներգիա, բայց մենք ինքներս արգելափակում ենք մեր գլխի մեջ, մեր ուղեղի մեջ և չենք թողնում, որ մեր մեջ այդ էներգիան և ուժը մեզ առաջ տանի և զարգացնի։ Խորհուրդ եմ տալիս բոլորին. մի փակեք ձեր մեջ այդ ուժն ու էներգիան, բոլորդ էլ օժտված եք այդ հատկություններով, բոլորդ էլ կարող եք այդ ամենը իրագործել և այդ ամենի շնորհիվ զարգացնել հետագա ձեր անելիքները, դրեք ձեր առջև նպատակներ և կիրառեք ձեր ամբողջ ուժն ու էներգիան այդ նպատակին հասնելու համար։ Դուք կարող եք, դուք եք ձեզ թերագնահատում, դուք եք ձեր առջև դնում սահմաններ և այդ սահմանները չեք անցնում, որովհետև դուք պատկերացնում եք միայն ձեզ այդ սահմանների ներսում։ Հետևեք խորհրդիս և փորձեք, կտեսնեք, որ դուք ինքներդ էլ ունեք այդ ուժն ու էներգիան և կարող եք կիրառել և հասնել ձեր նպատակներին։ Հեռու վանեք ձեզանից բացասական էներգիան, հեռու վանեք ձեզանից վախերն ու կասկածամտությունը։ Այ ձեզանից խլում է էներգիան և ուժը այս հատկանիշները։ Երբ որ դուք այս հատկանիշները ձեզանից հեռու կվանեք, ձեր մոտ ամեն ինչ կստացվի։ Դուք եք հաճախ կրկնում. «Ես չեմ կարող, դա իմը չի», դու կարող ես, դու հասցնում ես, քո մոտ ուժը շատ է, քո մոտ էներգիան շատ է, դու ուրիշ ձև ես պատկերացնում, քո կյանքը ավելի լավ է դասավորվել և այլն, նմանատիպ շատ-շատ արդարացումներ, բայց հավատացեք, դա ուղղակի արդարացումներ է։ Նման բան չկա, ուղղակի իմ մեջ ցանկությունն է մեծ, որը դուք ինքներդ փակում եք ձեր մեջ։ Դուք ինքներդ էլ անգամ պատկերացում չունեք, թե ինչքան մեծ էներգիայով ու ուժով եք դուք օժտված։ Ուղղակի դուք ինքներդ արգելափակում եք ձեր մեջ այդ ուժն ու էներգիան։ Այ զարգացրեք ձեր մեջ որոշում կայացնելու փաստը, սարքեք ձեր մեջ սովորություն, որոշում կայացրեք և անցեք գործողությունների, որովհետև եթե որոշում կայացրեցիք, հաջորդ քայլը դա արդեն գործողություններ կատարելն է։ Որոշում կայացնելուց հետո, երբ որ անցաք արդեն հաջորդական քայլերի, կհասնեք ձեր նպատակին ու ամեն անգամ փոքր քայլերից ոգևորվելուց դուք կհասկանաք, որ ձեր մեջ այդ էներգիան ավելի շատանում ու մեծանում է։ Ես ինքս էլ տարիներ առաջ պատկերացում չունեի, որ իմ մեջ կա այսքան էներգիա և ուժ, բայց երբ որ ես որոշում կայացրեցի ու սկսեցի փոքրիկ քայլերով սկսել, ամեն փոքրիկ քայլից հետո իմ մեջ էներգիան և ուժը ավելի շատացավ։ Այնպես որ այդ ամեն ինչը ձեր ձեռքերում է։ Դուք պիտի կայացնեք այդ որոշումը և ամենօրյա ձեր աշխատանքով հասնեք այդ էներգիային և ուժին և բացահայտեք ձեր մեջ այդ էներգիան և ուժը ու կտեսնեք, որ ձեր մոտ ամեն ինչ կստացվի։ Չկա չստացվող ոչ մի բան, եթե ցանկությունը մեծ է։ Կայացրեք որոշում, դրեք ձեր առջև նպատակ ու ամեն օր պարտադիր կատարեք քայլեր, կտեսնեք, որ ձեր նպատակը կիրականացնեք ու կհասնեք արդյունքի։